Նիկոլ Փաշինյանը Պրահայում է արտաքին քաղաքական օրակարգով արտգործնախարարի եւ Թուրքիայի հետ գործընթացում Հայաստանի հատուկ ներկայացուցչի հետ։ Թուրքիայի եւ Ադրբեջանի նախագահների հետ հանդիպումների պլանով։ Այս տեսանյութում երևում է, թե ինչպես է Թուրքիայի նախագահը մոտենում Իլհամ Ալիևին եւ Նիկոլ Փաշինյանին։ Փաշինյան Էրդողան ձեռքսեղմումը ձգվում է ռեպլիկների փոխանակմամբ։ Լուսանկարներում երևում է ավելին. Մեկ սեղանի շուրջը Էրդողանը, Փաշինյանը, Ալիևը, երեք երկրների արտգործնախարարները եւ Հունգարիայի վարչապետը։ Հայաստանը Հունգարիայի հետ դիվանագիտական հարաբերությունները սառեցրել էր, երբ այդ երկիրը Գուրգեն Մարկարյանին սպանած Ռամիլ Սաֆարովին արտահանձնել էր Ադրբեջանին։ Էրդողանի եւ Փաշինյանի խոսակցությունը թարգմանում է թուրքական կողմի թարգմանիչը։ Մյուս լուսանկարում երևում է, որ ակտիվ զրուցում են Փաշինյանը եւ Իլհամ Ալիևը, առանց թարգմանչի։ Եվս մեկ տեսանյութ. Ձախ կողմում Թուրքիայի նախագահն է, մեջտեղում Նիկոլ Փաշինյանը եւ Արարատ Միրզոյանն են։ Աջ կողմում Ալիևն է։ Թուրքիայի նախագահականը առաջին հայտարարություն տարածեց միայն հանդիպման փաստով եւ առանց բովանդակության։ Նախագահ Էրդողանը ճեմասրահում որոշ ժամանակ զրուցել է Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևի եւ Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյանի հետ։ Թուրքիայի եւ Ադրբեջանի նախագահները սրահում քայլել են թևանցուկ, քրքջալով եւ հարցին, թե Արցախահայության հետ երբ է երկխոսություն սկսելու, Ալիևը կրկնում է երեկվա ասածը, թե Արցախի հանրապետության քաղաքացիներն իբր Ադրբեջանի քաղաքացիներն են եւ իրենք կորոշեն, երբ խոսել նրանց հետ։ Թուրքիայի նախագահին հարցրել են, որն է Հայաստան-Թուրքիա սահմանը բացելու գլխավոր խոչընդոտը։ Էրդողանը տվել է անկեղծ պատասխան, կշարունակեն անել այն, ինչ անում էին մինչև հիմա։ Քիչ առաջ սկսվել է Նիկոլ Փաշինյանի, Իլհամ Ալիևի, Ֆրանսիայի նախագահի եւ Եվրոպական խորհրդի նախագահի քառակողմ հանդիպումը։ Հայաստանի կառավարությունը հայտնեց, որ եղած շփումից բացի Նիկոլ Փաշինյանն առանձին հանդիպում կունենա նաեւ Թուրքիայի նախագահի հետ։ Գագաթնաժողովի ընտանեկան լուսանկարում Փաշինյանը կանգնած է Թուրքիայի եւ Ադրբեջանի նախագահների հետևում։ Սա Ֆրանսիայի նախագահի նախաձեռնությամբ ստեղծված Եվրամիության քաղաքական նոր հարթակն է Եվրոպական քաղաքական համայնքի 44 երկրների առաջին գագաթնաժողովը։ Եվրամիության արտաքին քաղաքականության պատասխանատու Բորելը հայտնել էր, որ սամիթը ազդակ է հղելու Ռուսաստանին նոր աշխարհակարգի մասին, որտեղ Մոսկվան չի լինի։ Անի Ավետյան, ժամը լրատվական